Պատգամավոր Տերդատ Սարգսյանը դատարանում ցուցմունք է տալիս Եղեգնադзорում դաժան ցեցի ենթարկված փողգնդապետի ղործով։ Արտաշատի նստավայրում այսօր սեպտեմբերի 9-ին ընդհանում է Եղեգնադзорում 2019 թվականի սեպտեմբերի 17-ին մի խումբ անձանց կողմից դաժան ցեցի ենթարկված Հայաստանի Հանրապետության Զինված ուժերի փողգնդապետ Արամ Մխիթարյանի ղործով դատական նիստը։ Այս փողում հարցաքննվում են Գործով վկաներ, վկաների ցանկում է նաև Վայոցձորի նախկին մարզպետ Քահակաթյակյան պայմանագրի խմբակցության անդամ Տրդատ Սարգսյանը, որն այս պահին ցուցմունքի է դալից դատարանում նա ասաց, որ Գործով ամբաստանյալ Հարություն Գրիգորյանին ճանաչում է իր օկնականն է եղել, իսկ դուժողներին չի ճանաչում, միայն առերեսման ժամանակ է տեսել։ Ամբաստանյալը հորեղբորս Թորան Ամուսինն է ասաց նա։ Հիշեցնենք, որ 2019 թվականի սեպտեմբերի 17-ին ժամը 22:30-ին սահմաններում առնշան հարցի պատճառով վիճաբանությունը սկսվել Մխիթարյանի եւ Եղեգնաձոր քաղաքի բնակիչ Գրիգորյանի միջև, որի ժամանակ վերջինն էր սկսել են միմյանց քաշքշել եւ հայհոյել։ Այս մեգադրանքի մինչ Մխի այդ ընթացքում Գրիգորյանը զանգահարել է իր մտերիմներին եւ եղբորը Գրիգորյանին եւ տեղեկացնելով կատարվածի մասին նրանց կանչել հիշյալ Շենքի բակ, որը ժամանակ անց վերջիններս մի քանի ավտոմեքենաներով եկել են նշված Շենքի բակ, որտեղ գտնվելու ընթացքում Գրիգորյանն անսպասելի մտացել է մի այնակ եւ հանդիպտ կանգնած Մփիթարյանին եւ դիտavorության բրունցկով մեկ անգամ հարվածել է նրա դեմքին, ինչի հետեւանքով վերջինս վայր ընկել, որից հետո Գրիգորյանը նրա եղբայրը եւ ղործով ինքնությունները չբարձված մի խումբ գործով չπαрզված առարկայով բազմաթիվ եւ անկանոն հարվածներ հասցրել գետնին անկազմախիտարյանի գխին առողջությանը պատճառելով կյանքին վտանգ սպառնացող Զաներ վնաս միջադեպի ժամանակ ծծի է յենթարկվել նաև Մխիթարյանի ընկերներից մեկը, որն իր մարմնով կրացել է ընկերոջ վրա, փորձելով նրան ապստպանել հարվածներից։ Դեպքից հետո Մխիթարյանը յենթարկվել է վիրահատության եւ մինչ օրս գտնվում է անգիտակից վիճակում։ Գրիգորյանին մեղադրանքի առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 112-րդ հոդվածի՝ դիտավորության խարողչության ծաներ վնաս պատճարելը, 2-րդ մարտի 6-րդ կետով եւ 118-րդ հոդվածով, որը յենթադրում է ծծի յ Երևանի թիվ 122 դպրոցի նախկին տնորեն Մարինա Մալախյանը ձերփակալվել է։ Երևանի թիվ 122 դպրոցի նախկին տնորեն Մարինա Մալախյանը ձերփակալված է դատարանը ներկայացվել նրան կալանավորելու միջնորդություն։ Այս մասին factor.am-ի հետ զրույցում տեղեկացրեց քննչական կոմիտեի հասարակայնության եւ լրատվության բաժնի պետ Վարդան Թաթեվոսյանը։ Հիշեցնենք, դեպրոցեսսի ուսուցչուհինից մեկը, fipk.am-ին դրամադրել էր զայնագրություն՝ իր եւ տնորինի մասնակցությամբ կաշառք տալու եւ ստանալու վերաբերյալ։ Մելինե Հակոբյանի եւ տնորեն Մարինա Մալխասյանի խոսակցության զայնագրությունից բաց էր դառնում, որ ուսուցչուհին աշխատանքի ընթունվել 1500 դոլար վճարելու շնորհիվ, իսկ հետո էլ աշխատավարձի մի մասը բարբ հաստի արթիվ հարուցված է քրեական գործ, կաշարկտալու, ստանալու, կաշարկի միջնորդության մասին հոդվածներով։ Առանձնապես ցաներ հանցանքներ, բոլորին դատող աղվանը 20 տարուց ավել կմնա բանտում։ Նոր տվյալներ։ Հհ հատու քննչական ծառայությունուն քննվող քրեական գործով ձերկբերված բավարար ապացույցների համակցությամբ հիմնավորվել է, որ աղվան Հովսեփյանը 2004 թվականի Մարտի 18-ից մինչև 2013 թվականի սեպտեմբեր 13-ը զբաղեցնելով ՀՀ գլխավոր դատախազի իսկ 2014 թվականի հուլիսի 18-ից մինչև 2018 թվականի հունիսի 11-ը ՀՀ քննչական կոմիտեի նախագահի պաշտոնները, իշալ ժամանակահատվածում հաստատի մասնակցել է Ձեռնարկատիրական Գործունեություն իրականացնող Միշարք ՍՊ ընկերությունների կառավարմանը, բացի այծ ստացել է առանձնապես խոշոր չափերով 190 միլիոն ՀՀ դրամ կաշառք եւ խարդախության եղանակով կատարել առանձնապես խոշոր չափերով 800 միլիոն ՀՀ դրամցույցի հապշտակություն Աղվան Հովսեփյանին մեгаդրամքի առաջադրվելն եւ հանցավոր ճանապարով ստացված առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 1 միլիարդ 299 միլիոն 404.414 հհ դրամ գույքի լվացում ողնականացնելու համար վերանշված հանցավոր արարքների կատարման համար աղվան Հովսեփյանին մեгаդրամքի առաջադրվել հհ քրական օրենսգրքի 310-րդ հոդվածով Ձեր նարկատիրական գործունեության նապորինի մասնակցելը պատժվում է որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղեցնելու իրավունքից զրկելով ապա լակունա 5 տարի ժամկետով կամ կալանքով 1-ից 3 ամի ժամկետով կամ ազատաձերկման parallèleույնը 2 տարի ժամկետով 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով պաշտոնատար Անձի կողմից կաշառք ստանալը, այսինքն պաշտոնատար անձի կողմից անձամբ կամ միջնորդի միջոցով իր կամ այլ անձի համար դրամ գույք գնդի նկատմամբ իրավունք արժեթղթեր կամ որևէ այլ առավելություն ստանալը կաշառք տվողի կամ նրա ներկայացած անձի օկտին, պաշտոնատար անձի կողմից իր լիազորությունների շրջանակում որևէ գործողություն կատարելու կամ չկատարելու կամ իր պաշտոնական դիրքն օգտագործելով այդպիսի գործողություն կատարելուն կամ չկատարելուն նպաստելու կամ ցարայության գծով հովանավորչության կամ թողտվության համար, որը կատարվել է առանձնապես խո 12 տարի ժամկետով գույքի բռնագրավում կամ առանձնը 178-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով։ Խարդախությունը, խարդախան կամ վստահությունը չարաշահելու եղանակով ուրիշի գույքի զգալի չափերով հabspathակությունը կամ ուրիշի գույքի նկատմամբ իրավունք ձեռքբերելը առանձնապես խոշոր չափերով պատժվում է ազատազրկմամբ 4-ից 8 տարի ժամկետով գույքի բռնագրավում կամ առանձնը եւ 197-րդ հոդվածի 3-րդ մասի առաջին կետով 3 դրվագ։ Հանցավոր ճանապարով ստացված եկամուտներ նորինականացնելը փողի լվացումը պատժ 12 տարի ժամկետով Սույն Օրենսղեկի 55-րդ հոդվածի 4-րդ մասով նախատեսված գույքի բռնագրավմանը 07092021 թվականին աղվան Հովսեփյանը ձերբակալվել է քրեական գործի շահից ելնելով առավել մանրամասն տեղեկատվություն լրացուցիչ կհարաբերակվի նախաքաննությանը ընդհացքում։ Հարգելի падգամավորներ։ Խնդրում եմ զբաղեցնել տեղերը, շարունակում ենք նիստը։ Հարգելի ելույթի իրավունքը Մաթեոս Ասատրյանին, համեցեք, Պاون Ասատրյան։ Շնորհակալim։ Մեծարգո վարչապետ, Հայելի փոխվարչապետ, Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ։ Իրականում ես եលեմ ուզում ներողություն խնդրել մեր հայրենակիցներից, ովքեր որ միամիտ շարունակ եմ ուտյոր ու դոմարման ազգային ժողովի օրաարկին եւ ցավոփի դասն որ միամիտ շարունակ ազգային ժողովը գրեթե ոչ մի գործառույթ չիրականացրել չի հային ինչ երկրում ծավալված խնդիրները մեզանից պահանջում են լավելին եւ բարոյական չեմ համարում այս դալիճում նստել Ես ճերվել բոլոր օրա կարկերից, որոնք որ միտած են մեր երկրին եւ մեր ժողովրդին։ Եվ նաեւ ուզում եմ խոսել այն մասին, ինչ որ կատարվեց այս երկու օրերի ընթացքում։ Անկեղծ ասած, ողջ ընթացքում համբերատար մննել, լսելեն բոլորին, ոչ մեկի չեմ ընդհատել։ Մայստավ չեմ ուզում առի տալ մարդկանց որովհի հասկանամ որ եթե մենք լրում ենք նշանակում է խոսել չգիտենք եթե մենք լրում ենք նշանակում է ասելիկ չում ենք եթե մենք լրում ենք նշանակում է մեզ մեծ մեղավոր ենք համարում այո ես ես մեղավոր եմ համարում որ դուք ստեղեք ես ես մեղավոր եմ համարում որ 30 տարի շարունակ Չնայած տարիքս էլ այնքան մի մեծ չի եղել, որ զբաղվեմ այս ամենի ոչ։ Ինչքանով որ կարացել եմ մասնակցել նم բոլոր գործընթացներին։ Դատապարտել եմ ամեն ինչ, ինչ որ ի վնաս ինձ երգրիա եղել, եւ իմ ունեցած քեզագրության մեջ ցավոք եղել են նաեւ դեպքեր, որ ես շփվել եմ նույնիսկ այն տեսակի մարդկանց հետ, ովքեր